Այգու հարևանությամբ Հալաբյան 9 դրոբ 7 հասցեում բացվեց Դելտա կլինիկի նոր մասնաճյուղը, հագեցած նորագույն և ժամանակակից բուժ սարքավորումներով։ Նախ շնորհավորում եմ Դելտա կլինիկի բացման կապակցությամբ, կասեք ինչ ծառայություններ է մատուցում Դելտա կլինիկը։ Իհարկե Դելտա կլինիկան ունի հրաշալի մամոգրաֆիկ թվային սարքավորում վերջին ժամանակների, ունենք ռենտգեն սարքավորում նույնպես թվային վերջին սարքավորումների բարձրակարգ, և նաև ունենք հրաշալի լաբորատորիա, դա մեր հագեցվածության վերջի այս տեղափոխության համար։ Իսկ ընդհանրապես մեր ոտ կատարում է էնդոկրինոլոգի, գաստրոէնտերոլոգի, սրտաբանի, մաշկաբանի, նյրվապատոլոգի, գինեկոլոգի, սոնոգրաֆիկ բոլոր ստուգումները և կարելի ասել և իհարկե միջազգային օրգանների, եթե խնդիրները լինում, գրեթե կարող եմ ասել վստահաբար այն, ինչ որ յուրաքանչյուրին անհրաժեշտ է, և հոդի հետ կապված, և ոսկրի, և իհարկե յուրաքանչյուր խնդրի, մենք կարող ենք ծառայությունը մատուցել և օգնել։ Թվով երկրորդ արդեն կլինիկան եք բացում, իսկ ինչու հենց այստեղը որոշեցիք բացել կլինիկան։ Ես իհարկե բավականին երկար ժամանակ էի փնտրում, ինչու, որովհետև Թամանյան 6 հասցեում գտնվող մեր կլինիկան բավականին փոքր էր, բավականին նեղ, և ես չէի կարողանում այն հզոր բանակը այցելուների ընդունել այնպես, ինչպես ես եմ ուզում։ Եվ ի վերջո իրականացավ իմ երազանքը, ես կարողացա տեղափոխվել Հալաբյան 9 դրոբ 7 հասցեում, հրաշալի տարածք է առանցին, 3 հարկանի։ Շնորհակալություն հայտնել Մարիամ Վահանյանին, Դելտա կլինիկի տնօրենին, իսկապես շատ կարևոր գործունեություն ծավալելու համար, որ իրենք մշտապես մեր կողքին են, ժամանակակից սարքավորումներով, ճշգրիտ պատասխաններով և պրոֆեսիոնալ բժիշկներով։ Շնորհավորում եմ նախ, շատ ուրախալի փաստ է, ոնց նկատում ենք արդեն տենդենց է մոտենում, որ անընդհատ կլինիկաներ, այսինքն այն ինչ-որ առողջությանն է պատկանում, հետևաբար շատ լավը, ես ուզում եմ, որպեսզի սա անընդհատ բաց լինի և բազում առողջարանական կենտրոններ բացվեն, որպեսզի արդեն մեր մարդիկ հայերը, հայազգը, չլգի երկիրը, չգնա այլ երկիր ինչ-որ ստուգումների բուժման և հետքը։ Շնորհավորում եմ, ուզում եմ երկար գործունեություն լինի, որպեսզի մենք էլ իհարկե աստված շանի շատ պրոբլեմներ ունենանք, բայց այցելենք։ Մենք խոսում ենք սրտաբան Քնարիկ Արեստակովնայի հետ։ Քնարիկ, սրտանոթային ախտորոշման համար ինչ պայմաններ է առաջարկում Դելտա կլինիկը։ Դելտա կլինիկը ախտորոշման համար որևիցե խնդիր չունի սրտանոթային համակարգում, քանի որ հագեցած է նորագույն սարքավորումներով։ Ինչպես մենք ունենք էխոսրտագրություն, այնպես է կարգե սրտագրություն, խոլտեր հետազոտություն, այսինքն ցանկացած հետազոտություն, որը հարկավոր է սրտանոթային համակարգում, որևիցե ախտորոշում և բուժման նպատակարումներով կատարելու, ունենք ցանկացած սարքավորումներ։ Նախկին կլինիկայում էլ բազմաթիվ ունեինք հաճախորդներ, հիվանդներ, որոնք շատ գոհ էին, կարծում եմ այս նոր կլինիկայում այդ գոհունակությունը կկրկնապատվի, քանի որ սարքավորումները ևս նորացվել են, և կարծում եմ մենք ախտորոշման հետ կլինիկայում որևիցե խնդիր երբեք չենք ունեցել և առաջիկայում ևս չենք ունենա։ Վարդան, ինչպես ես կարծում, Երևանում է լավ բժշկությունը, թե ենք կստանում։
Չէ, քանի որ այս վայրը բացվեց, ուրեմն վստահ Երևանում, ես միանգամից ուզում եմ շնորհավորել բոլոր նրանց, ովքեր ստեղծել են այս վայրը, որտեվ սա կարևոր վայր է։ Եթե մի վայր կապված է մարդու առողջության հետ, դա նշանակում է դա կարևոր վայր է յուրաքանչյուր հայի համար։ Այնպես որ ես շնորհավորում եմ, մաղթում եմ, որպեսզի բոլոր մարդիկ, որոնք այցելելու են այս վայր, հեռանան միմյան երջանիկ եւ ուրախ։ Դա նշանակում է, որ կլինիկան աշխատում է իր նպատակին։ Շնորհավորում եմ, մաղթում շատ եւ շատ առողջ այցելուներ։ Ամբողջ աշխարհում շատ տրենդային են կլինիկաները, ինչու՞, որովհետեւ երիտասարդները երբեմն ստուգման եւ հետազոտման նպատակով ամաչում են կամ քաշվում են կամ ալարում են գնալ հիվանդանոց, իսկ կլինիկաները նրանով են լավ, որ բոլորը կարող են գնել անկախ շերտից, անկախ սոցիալական շերտից, գնան եւ ստուգման։ Ու դա ոչ միայն վերաբերում է ավակ սերնդի ներկայացուցիչներին, այլ երիտասարդներին, որ պարբերական հետազոտումը գլխավորն է։ Շնորհավորում եմ կլինիկային։ Այսօրվա զգեստիս համար շնորհակալություն եմ հայտնում քույս խանութ սրահին։